Բողոսարակելի երկրորդ թուղթը կորնթացիներին, գլուխ 11-րդ, Բողոսը և սուտ առակյալները։ Լավ կլիներ, եթե մի փոքր հանդուրժեիք իմ անմտությունը, և անշուշտ կհանդուրժեք։ Ձեզ համար նախնձախնդիր եմ աստծո նախնձախնդրությամբ, որովհետև ձեզ նշանեցի մի մարդու, որպես մի անբից կույս Քրիստոսի ներկայացնելու համար։ Բայց երկյուղ եմ կրում, թե մի գուցե, ինչպես օձն իր խորամանկությամբ խաբեց Եվային, ձեր միտքը ապակամվի ու շեղվի Քրիստոսի հանդեպ ձեր ունեցած պարզամտությունից։ Որովհետև եթե որևէ մեկը գա ու քարոզի մի ուրիշ Քրիստոս, որին մենք չքարոզեցինք, կամ առնեք ուրիշ հոգի, որը չարակ մեզնից, կամ ուրիշ ավետարան, որը չընդունեցիք մեզնից, շատ լավ պիտի անսայիք նրան։ Բայց ես այնպես եմ կարծում, թե ոչ մի բանով պակաս չեմ գերընտիր առաքյալներից, թեպետ և անվարժ եմ խոսքի մեջ, բայց ոչ գիտությամբ։ Սակայն ամեն ինչում մեր գիտությունը ամբողջովին ցույց տվինք ձեզ։ Եվ մի մեղք գործեցի, որ ինքս ինձ խոնարեցրի, այն էլ նրա համար, որ դուք բարձրանաք, քանի որ Աստծո ավետարանը ձրի ավետարանեցի ձեզ։ Ուրիշ եկեղեցիներ կողոպտեցի, թոշակ առնելով, որպեսզի ձեզ ծառայեմ։ Եվ երբ եկա ձեզ մոտ, թեպետ և կարիքի մեջ էի, ձեզնից ոչ ոքի բեր չեղա, քանի որ իմ կարիքները հոգացին Մակեդոնիայից եկած եղբայրները։ Եվ ամեն կերպ, առանց ձեզ բեր լինելու, ինքս ինձ պահեցի և պիտի պահեմ, որովհետև իմ մեջ կա Քրիստոսի ճշմարտությունը։ Այս պարծանքը չի վերանա ինձնից Աքայիայի կողմերում էլ։ Ինչու՞։ Նրա համար, որ չեմ սիրում ձեզ, Աստված գիտե այդ։ Ինչ որ անում եմ ես, ինչ որ անելու եմ, նրա համար է, որ վերացնեմ պատճառաբանությունները նրանց, որ պատճառ են փնտրում, որպեսզի պարծենան, թե իրենք էլ իբր մեզ նման աշխատում են։ Որովհետև այդպիսիները սուտ առաքյալներ, նենգավոր մշակներ, կերպարանավորվում են Քրիստոսի առաքյալների կերպարանքով, և դա զարմանալի բան չէ, քանզի ինքը Սատանան էլ է կերպարանավորվում որպես լուսո հրեշտակ։ Եվ տարօրինակ չէ, որ նրա պաշտոնյաներն էլ կերպարանավորվեն որպես արդարության պաշտոնյաներ, որոնց վախճանը կլինի ըստ իրենց գործերի։ Առաքելական պաշտոնի տառապանքը։ Դարձյալ ասում եմ, ոչ ոք ինձ հիմար թող չհամարի, կամ գոնե իբրև հիմար ընդունեցեք ինձ, որպեսզի ես էլ մի փոքր պարծենամ։ Եվ ինչ որ խոսում եմ, ոչ թե ըստ տիրոջ ուզածի եմ խոսում, այլ որպես մի հիմար, որ պարծենալու վիճակի մեջ է գտնվում։ Եվ որովհետև շատերն են պարծենում մարդկային նկատումներից առաջնորդված, ես էլ եմ պարծենալու։ Դուք իմաստուններդ անմիտներին սիրով եք հանդուրժում, քանի որ հանդուրժում եք, եթե մեկը խաբում է ձեզ, եթե մեկը ծառայի տեղ է դնում ձեզ, եթե մեկն ուտում է ձեր ունեցվածքը, եթե մեկը վերցնում է ինչ որ ձերն է, եթե մեկը հոխորտում է, եթե մեկը հարվածում է ձեր երեսին։ Ամաչելով եմ ասում, որպես թե մենք տկարացած լինեինք երբևէ, ով ինչ բանի մեջ համարձակվի պարծենալ, հիմարությամբ եմ ասում, ես էլ եմ համարձակվելու։ Եբրայեցիներ են, ես էլ, իսրայելացիներ են, ես էլ, Աբրահամի սերունդ են, ես էլ, Քրիստոսի պաշտոնյաներ են, առավել հանդգնությամբ կասեի, թե ես առավել ևս։ Եթե վաստակով առավել, եթե գանակոծությամբ առավել ևս, եթե բանտարկությամբ ավելի քան նրանք, եթե մահվան վտանգով բազում անգամ։ Հրեաներից 5 անգամ 40-ից մեկով պակաս ծեց կերա, 3 անգամ ձաղկվեցի, 1 անգամ քարկուցվեցի, 3 անգամ նավաբեկության ենթարկվեցի, 1 ցերեկ և 1 գիշերծովի անդունդներում տարապեցի։
Ճանապարհորդությունների ընթացքում բազում անգամ վտանգներ գետերից, վտանգներ ավազակներից, վտանգներ ազգակիցներից, վտանգներ հեթանոսներից, վտանգներ քաղաքում, վտանգներ անապատում, վտանգներ ծովում, վտանգներ սուտ եղբայրներից. Բազում անգամ եղա աշխատանքների և հոգնությունների մեջ, հաճախ անքուն մնալով, քաղցի և ծարավի մեջ, առանց մի պատարհացի, այլև ցրտի մեջ ու մերկության, մեկ կողմ թողած այլ նեղություններ, և դեռ այն, որ շարունակ ամբողջ իմ վրա էր կուտակվում, Կային և բոլոր եկեղեցիների հոգսերը, կա տկար մեկը, որի հետ ես էլ տկարացած չլինեմ, կա գայթակղված մեկը, որի համար իմ սիրտը այրված չլինի, եթե պարծենալ է պետք, իմ տկարությանը վերաբերող բաներով պիտի պարծենամ, Աստված և մեր Տեր Հիսուսի Հայրը, որ օրհնյալ է հավիտյանս, գիտե, որ չեմ ստում։ Դամասկոսում Արետաս արքայի կառավարիչը հսկողության տակ էր պահում Դամասկոս քաղաքը ինձ բռնելու համար, բայց պատուհանից զամբյուղով ինձ կախեցին պարսպից ներքև, և ես փախա նրա ձեռքից։